Pari lui Sireli Herostatidoh, pari lui Sireli Korzengener, ցսդ-ի շաղիկը եւ այսօր պատրաստելու ենք Վարսակի պատիներով շատ հեշտ պատրաստվող նախաճաշ, որի մեջ կա Վարսակի պատիներ, կաթ, արքայախնձոր, որը խորովելու ենք, այո, խորովելու ենք շատ համեղ վիճակով, cranberries կամ լորամիրգ, մի տերև կարակա պետք է, մի քանի տերև անուխ կամ անանուխ եւ մի ճաշի գտալ մեղր։ Գնացինք, ինչ ենք անում։ Ուրեմն, ամենեն առաջ ես կաթը արդեն դակուկ ցուցերեմ։ Կարող ենք իր վրա ավելացնել մեր պատինները։ Մի հատ կտալ ենք վերցրում, որպեսի խառնենք։ Ես էլ ենք վերցրում, մեկա պետք կա լինելու։ Ես էլ ենք վերցրում ճամփու վրա։ Միջև թկալին հասնելիս, մի տետև խառնում եմ։ Մի կողմ եմ դնում, միջև որ մենք մեր արքայախնձորները խորովենք։ Ինչ ենք անում։ Ուրեմն, այս կարակի վրա ես մի տերև մեղր եմ տնելու։ Եվ խառնում եմ մեղրը կարակով։ Հիմա այսպես սկսում եմ արքայախնձորների վրա և կարող ենք արդեն բարձրացնել։ Երկու երեսը սկսում եմ այսպես, որ իրենց խորովենք։ Ստեղամ դնում և նույն վիճակով խառնում ենք։ Ես իրեն լավ համադալիս այդ կարակի և մեղրի խառնվածքը։ Ինչ լավ հոտա մեր խանոցում։ Երևի այսպես անենք, որ չորրորդին դեղպանանք, ինչ կասեք։ Սորի, հինգերորդին։ Միջև իրենք հարգույն, մի հատնայենք, մեր վարսագը շատ լավ է։ Ես ուզում եմ մեր լորամիրգին կամ cranberries-ին կեսը մեջ ընդունել, կեսը հետո իբահել։ Այսպես ավելացնում եմ և խառնում եմ։ Նամ ենք։ Ենց սիրելին արես, ես մի կիչ այսպես անեմ, վերցնեմ իրավրայից մեր արքայախնձորները, որը պատրաստեմ արդը։ Դե ինց սիրելին արես, մեր արքայախնձորները պատրաստեն, ես ուզում եմ մի հատ պահեմ վերջվա, ես երևիկ պահեմ և մնացածը դնում ենք մեջա։ Այսպես 4 մաս, այսպես և 8-ը, ահա, ունենք, ես ինչ եմ այսպիսի պաներ միշտանում, որովհետև ես ուզում եմ այս տեսակ նախաճաշներ, որ իրենք առողջարար են, մենք միշտ պոպոխություններ անենք, որ չհոգնենք նույնից և չասենք, որ հոգնեց, չմ ուզում ուտեմ Վարսակի պատիլ և այլը, դե մենք ամեն անգամ նորություն կարող ենք անել, որ
մենք էլ ուզենք, չէ, ուզենք այդպես ուդել, որպեսզի նորություն լինի մեզ։ Ամեն ինչի մեջ տենց է։ Ավելացում ենք մեր պատիների վրա այս անանասները կամ արկայախնձորները մի փոքր խառնում ենք։ Վերցնում ենք մի այսպիսի ափսե։ Ավելացնում ենք cranberries-ով, կաթով պատինները, որի մեջ խորոված արկայախնձորն ավելացել։ Կարայի համին նա է ամեն բարքայ։ Բավականին հետաքրքիր։ Ուզում եմ ես լորը միրգերը այսպես և անուխ։ Դե ինձ սիրելիներս, այսօր ունեցանք մի հատ հետաքրքիր նախաճաշ, արագ պատրաստվող, որոնք որ վարսագի պատիներ շատ են սիրում և ամեն անգամ միշտ փոփոխություններ են անում, մեկ մազունով են ուտում, մեկ կաթով են ուտում, մեկ չուրով են ուտում, մեկ միրգեր են փոխում, մթերքներ են փոխում, այսօր սիզի ունեմ մի հատ նոր հետաքրքիր ցև, որը կարող եք պատրաստել ձեզ համար և մատուցել նույնիսկ ձեր ընտանիքին։ Ավելացնում եք կաթ, միայն մեր անանասները և արկայախնձորները կարակով և մի թեթև մեղրով խորովում ենք դապակի վրա և հետո կտրատում ենք ավելացնում ենք մեր վարսագի պատիների և կաթին վրա մի թեթև էլ cranberries։ Cranberries-ի դեղը կամ լորամերկերին դեղը կարող եք չոմիչի դեսակներ ավելացնել կամ նույնիսկ մի փոքր ոևը մեկ միրգ, որը չորացած է և փոքր կարող եք նույնիսկ կտրատել և ավելացնել։ Վերջում ենք մի հատ անոխի տերը, որպեսզի ինքը թարմ դեստա։ Ձեզ բարյաղորժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք, սպասում ձեր արձագանքներին, ցտեսություն։